Երեք Նինոց Մինդայ մունիցիպալիտետի վարչության շենքում անցկացվեց հարցազրույց 7 թափուր տեղերի համար, որին մասնակցեցին մեր շրջանից 40 դիմորդներ։ Հայտարարված պաշտոնները հետևյալն են. Երրորդ կարգի ավակ մասնագետ հսկողության և արձագանքման ծառայության համար, երկրորդ կարգի կրտսեր մասնագետ շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսական հիմնախնդիրների ոլորտում, առողջապահության և սոցիալական պաշտպանության վարչության պետ, երկրորդ կարգի կրտսեր մասնագետ գնումների պետական ծառայությունում, ինչպես նաև կրթության, մշակույթի և հուշարձանների պահպանության վարչության պետ, մշակույթի, կրթության, սպորտի, հուշարձանների պահպանության, երիտասարդության և զբոսաշրջության ծառայության պետ։ Նինոց Մինդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանի մրցութային հանձնաժողովը անցկացրեց մրցույթ քաղաքապետարանում եղած թափուր տեղերի համար։ Ուրեմն ունենք 7 թափուր տեղ, 7 մասնագիտական հանրային ծառայության թափուր տեղեր։ Այդ տեղերի համար մրցույթի երկրորդ էտապն էր ընթանում, հարցազրույց էր տեղի ունենում։ Հարցազրույցի ընթացքում ներկայացել են 27 հավակնոտ։ Տեղ ունեցավ հարցազրույց պատշաճ մակարդակով, նորմալ ամեն ինչ ընթացավ։ Հանձնաժողովը, ուրեմն, յուրաքանչյուրը գնահատվում է ուրեմն բալային կարգով, և հանձնաժողովը համապատասխան կերպով կազմի համապատասխան արձանագրություն հարցազրույցի հետ կապված, և այդ արձանագրության ընթացքում բնականաբար վալերի արդյունքում, ովքեր որ կհավաքեն ավելի շատ վալեր, և կներկայացրի այդ արձանագրությունը քաղաքապետին, և այնուհետև տեղի կունենա համապատասխան թափուր տեղերի համար մասնագիտական հանրային ծառայողների նշանակման գործընթացը։ Արդյունքները մեկ շաբաթվա ընթացքում իհարկե հայտնի կլինեն, գնահատումներ տեղի կունենան և կլինեն նշանակումներ, ովքեր որ կհաղթեն, իհարկե, ովքեր որ ավելի մեծ արդյունք կցուցաբերեն հանձնաժողովի կողմից, ովքեր որ բարձր գնահատականներ կստանան։ Նինոց Մինդայի քաղաքապետարանի աշխատակազմի պետ Սամսոն Փնջոյանի խոսքերով, տվյալ պաշտոնները զբաղեցնելու համար դիմորդները ներկայացրել են բարձրագույն կրթության դիպլոմ։ Մրցույթ հարցազրույցին մասնակցելու համար պարտադիր էր ունենալ 2 տարվա աշխատանքային փորձ, Հրաստանի սահմանադրության իմացություն, համակարգչային գիտելիքներ և ամենակարևորը պետական լեզվի իմացություն։